Նախ ես ողջունում եմ բոլորին, ով ես պահին ինձ լսում է, ես Վլադիմիր Սիմոնյանն եմ, ներկայացնում եմ Art Fighting ակումբը, գիտեմ, որ մենամարտել եմ Վրացի Մարզիկի հետ, բայց դե 66 կիլոգրամ քաշային կարգում ես առաջի համարն եմ, ինձ թվում է Վրացի Մարզիկը իզուր այդքան ճանապարհ կտրում գալիս, ես հաղթողն եմ ճանաչվելու այս մրցումներին, 66 կիլոգրամ քաշային կարգում լինելու եմ առաջի համարը ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհով մեկ, ու ով էլ որ կասկածում է, ուզում է փորձի մենամարտի իմ հետ 66 կիլոգրամ քաշային կարգում, ես պատրաստ եմ բոլորին անխտիր սպասում եմ. Ինչ չի հետա քրքրում, եթե ես պետք է մենամարտեմ Վրացի Մարզիկի հետ, ուզում է վրացի լինի, ուզում է իտալացի լինի, ուզում է, չգիտեմ, որ երկիրը, որ պետությունը ուզում է ներկայացնի, իմ համար միևնույնն է, ես պետք է լինեմ ամբողջ աշխարհով 66 կիլոգրամ քաշային կարգում առաջի համարը ու ձգտում եմ այդ ամեն ինչին, իհարկե իմ տրիների Մարզիչի օգնությամբ, Հայկ Ղուկասյանի օգնությամբ, որին ես խորին երախտագիտությունս եմ հայտում եթերով եւ բոլորիդ, եթե ինչ-որ մեկն էլ ուզում է իր աչքերով նայի մենամարտը իմ եւ Վրացի Մարզիկի, խնդրեմ երևանյան կրկեսում ամսի 13-ին ժամը 18-ին, նրանք շատ հրաշալի մենամարտի ականատես կլինեն, որտեղ հաղթողը լինելու Հայ Մարզիկը, այսինքն ես, Սիմոնյան Վլադիմիրը։ Այս գեղեցիկ մենամարտում հաղթող է ճանաչվում Վլադիմիր Սիմոնյանը։ Ուրիշ մարզաձևերի մեջ ես կարող եմ չկարենամ հաղթող ճանաչվել, բայց ընդհանուր մենամարտերում 66 կիլոգրամ քաշային կարգում ես առաջի համար եմ եւ ինձ թվում է պարտությունը իմ համար չի։ Համենայն դեպս ես լավ պատրաստվել եմ այս մենամարտին ու հաղթող եմ ճանաչվելու ոչ միայն Վրացի Մարզիկի հետ, այլ ամբողջ աշխարհի մարզիկների դեմ հաղթողը ես եմ լինելու։ Յաշտա Կուլաշվիլի, ես գրուզի, 23 года у меня. 66 килограмм, чемпион мира по тайбоксингу, тестующий. Я готов, буду драться. Для меня это ничего, нет проблема. Еще знаю в моем сопернике, что он хороший боец. Смотрели его бои. Но я тоже лучший боец. Посмотрим, бой будет очень хороший, тяжелый бой будет. Спасибо хочу сказать за приглашение. Я буду делать мои коронные удары. И хочу, чтобы нокаутом выиграл. Бой будет очень тяжелый бой будет. Готов, очень готов. Я чемпион по кикбоксингу по версии ВФК. Неоднократный чемпион международных турниров. Выступал в Баку. Победитель восьмерки K1 в Баку. Месяц назад победил их. У них тоже хорошие бойцы. Но я лучше оказался с этим бойцом. Буду делать нокаут моего соперника. Обязательно. Это хочу. И подниму моего флага вверх. Ну, если вы не верите в этом, ну, вы можете прийти и сами посмотрите моего нокаута. Очень хороший бой получится. Обещаю вам. Все. Яшата Кулашвили, представляю Грузию, пришел здесь, чтобы победить. Я слышал о моем противнике, видел его бои, знаю, что он хороший боец и человек. Он нам хорошо встретил. За это хочу сказать спасибо. Всем хочу сказать спасибо, что нас пригласили. Желаю всех спортсменов удачи в бою, в жизни и победу. Շոթային կցանկանամ լավ հաջող մենամարտեր, շատ հաճելի է, ես իր հետ ծանոթացա, շատ հաճելի մարդ է ինքը, շատ լավ բայց է, իմ կարծիքով մեր մենամարտը շատ հետաքրքիր կլինի։ Վլադիմիր ջան, կարող են այդ ընկերանակ չկարողանաք իրար հետ դեմ։ Չէ, տրամադրվածությունը մարտական է իհարկե, բայց դե ուժեղագույնը միշտ ուժեղագույն է, այսպես կարելի ասել, ես ցանկանում իրան հաջողություն մենամարտերի մեջ, թող հաղթի ուժեղագույնը։ Շնորհակալ եմ։
3 րոպե տևողությամբ յուրաքանչյուրը։
FC, Հայկ Կասյանը, սպասիվա, մայոս սաբերնիկը, հաչուշտազաշտո, միասմանաշտո, պերվի նոմը в Армении, сборной в Армении. Знал, что серьезный бой было бы и будет. У меня подготовилась и сами видели, что творилось. Да. Спасибо за все. Спасибо вам.